Ժողովուրդս, բարև բոլորին, ձեր հետ է Works-ը, ժողովուրդս։ Այսօր մենք շարունակում ենք մեր այս գյուղի գոյատևումը։ Այսօր ժողովուրդս կայֆոտ օր է, այսօր մենք իմանում ենք ով է հաղթելու գյուղապետի ընտրություններում, ով կդառնա գյուղապետը։ Ժողովուրդս, ուրեմն այս մի քանի օրում հասրել են մենակ սարքեն ընտրությունների տեղը, դեռևս գյուղապետի ոնց որ ասում են շենքը, տունը չկա, որ բայց դե եթե մենք ընտրվենք, մենք ոչ մեկի չենք խնդրի, մենք մերը կսարքենք, որ եթե քար կբերենք և կհավաքենք ու կսարքենք։ Ուրեմն ժողովուրդս, այսօր կայֆոտ քնեցի, կանք էլ մի քիչ գործ անենք, որովհետև հեսա երևի մի քիչ հետո արդեն պետք է գնանք քք։ Ես ինչ որ ալի տենենք ինչ ա մեջը գրած։ Ալի տենանք։ Հա-հա-հա, բարև Գևորգ։ Ես վստահ եմ, որ դու մի գյուղում ես ապրում և գտել ես լիքը ալմազներ, ինչ-որ մի ժայռից։ Դա ես եմ արել և քեզ օգուտ եմ տվել։ Սա քո քաղաքից է։ Ու մի քիչ էլ համբերիր, կիմանաս, թե քեզ ով է այստեղ բերել։ Հա-հա-հա։ Նկատում ես ալմազները, որոնք կա։ Մի վայրկյան։ Մեր մնացած ալմազները սրա տակ ա։ Իսկ ո՞վ ա դա արնում։ Աս գրած էր մի քիչ էլ համբերիր, կիմանաս։ Ուրեմն էն մարդը, ով որ ինձ բերել ա ստեղ, նա գիտի ես որտեղ եմ։ Ու էդ ալմազները ինքն ա պահել, ու ինքը եկել է էնտեղ։ Հետաքրքիր ա, հետաքրքիր ա։ Լավ, արեք էսի, ոնց որ ասում ա, թանկարժեք բան ա մեր համար, որովհետև եթե ինչ-որ մի բան լինի, գոնե ապացույց ունենանք, որ ինձ մեկնումեկը տենց գրել ա։ Բայց մոռանում ենք սա, դա մնաց մյուս սերիայում պարզենք, թե ով էր։ Ու ժողովուրդս, այսպես լիքը շինիցան եմ հավաքել ես մի քանի օրվա մեջ, այս դասավորել եմ։ Ձիու անունը ժողովուրդս դրել ենք Լյուքսը, չգիտեմ, այփոդ անունա թե չէ, այ այսպես էսի հավաքենք։ Հեսա ժողովուրդս, էս ա մեր ընտրությունների տեղը, դե արդեն դիջելները գնացել են, նստել են, ժամանակի չուտ, բայց դե մենք հեսա կգնանք։ Ահա, տենենք ինչ կա մեր աղբոր մոտ։ Բարև ժիծել, ինչ կա, լավ ա գործերը։ Ահա, դες լավ ա իմ ախպեր, արդեն լիքը փող եմ աշխատում, չգիտեմ ուր է ծախեմ իզումրուդները։ Հա, դե շատ լավ ա։ Դու ընտրությունները արդեն քվեարկել ես, ով ես ուզում լինի։ Հա, ընտրել եմ, բայց չեմ ուզում քեզ ասեմ։ Լավ։ Ու ժողովուրդս չգիտեմ։ Հա, ու ի դեպ ժողովուրդս սենց գազան ծառեր են բերել, ստե աճացրել, ոտ։ Նու գեղեցիկ ա, գեղեցիկ ա։ Ժողովուրդս, այս սրանք որ կա, շատ լավն ա, այս սիոլկաները, դրա համար ժողովուրդս ինչքան կարող ենք սրանից ցանում ենք, այն որ բոմբություն ա լսի։ Ու պշինիցաները ժողովուրդս, իշից շատ ա ինձ խանգարում այս ֆերմերության ժամանակ, այլ սրանք այս, ու տեսա միանգամից աճեց։ Давайте։ Ժողովուրդս, արդեն գյուղացիները ի դեպ քվեարկել են։ Ու մի քանի ժամից պարզել ենք ով է գյուղապետը։ Այնտեղ կա սունդուկ, բայց էդի ոչ մեկ չի կարա բացի, ոնց ասում ա, թեկնածություն դնող մարդկանցից։ Էդի հետո ենք իմանալու, հենց որ ժողովուրդս ես նենց եմ արել ժամը, որ հենց որ արդեն իմանանք հաղթողը, ու ով ա էլի ընտրվում հաղթող կդա։ Միանգամից արդեն այնտեղ լինենք։ Որ դե այդքան անգամ չգնանք։ Դե։ Հիմա ժողովուրդս շուտ անենք, բարև ժիծելներ։ Բարև, բարև, հազար բարի։ Այստեղ գյուղացիներ ունենք։ Չէ, այ ախպեր, ուղղակի իրանք ուրիշ տեղ էին գնացել մի քանի օր։ Պարզ ա, պարզ ա։ Давайте, давайте։ Ոնց անենք։ Այս ֆերմին օգուտ ենք տալի, ոտ։ Այս, այս։ Արագ, արագ իմ ժողովուրդս։ Ու ժողովուրդս մեզ մնաց մի հատիկ ֆերմա, որ այստեղ է, բարև ձեզ ժիտելներ։ Բարև, բարև։ Ուրեմն ժողովուրդս գազա, չգիտես, իսի, լավերից է։ Իսի, այլա էլի գազա ցանել։ Вот։ Ու այս և ցանում։ Ժողովուրդ, նու գազար ցանեցի, բայց դե լավ, ոչինչ, կարևորը սրա սերմերից ունենք, ուրա մեր տունը։ Nice, nice, ժողովուրդս։ Ի դեպ, էս ձյուն ուզում եմ առնեմ, էս մեր աղբոր մոտից, вот։ Բայց դե ասում է, չէ, չեմ տալու, вот։ Բայց դե գոհ ենք, մի հատիկ ունենք, ասի մի հատ էլ չի խանգարի, բայց էդի արդեն ոնց որ ասում է, ժողովուրդս հասանք սարքում։ Այս շարում ենք ժողովուրդս։ Ատես վերցնենք, ну всё, блок։ Մնա, մատիկա պետք չի։ Սկայֆեր կա։ Էս մեր գյուղացի աղբոր մոտից 20 գլով է, չէ՞։ Ախ, եթե չէ, դες, ու ժողովուրդս, ձեզ մի հատ կայֆոտ բան եմ ուզում ցույց տամ։ Արա գիշերը ելել եմ, այնքան եմ հող հավաքել։ Եկա ասեց գյուղացիներին նվերանամ, համը էլի օգուտ կտա, էլի ոտ։ Ժողովուրդս, давайте մի հատ էլ օգուտ տանք, էսի մեր ապագայի համար էլի պետք։ Ոստը լիքը ուգլ կա, вот։ Ստել մի հատ էլ ժելեզա կա։ Բայց դե ես հիմա չեմ ուզում շատ քանդեմ, որտեվ ավեշ չկա, հա։ Հեսա ամեն լեյթ ունենք, հեսա մի էսի շուտ անենք ու գնանք ոնց ասում է, մեր ընտրությունների տեղը, вот так, вот էս կարտոշկին ուտենք։ Հիմա ժողովուրդս, էս ուգլը հավաքեցի, ես ունեմ գնամ իմ մնացած ուգլերն է վերցնեմ։ Էդա ոնց որ ասում եմ մեր գյուղացուն, նու, կաշառք չէ։ Բայց դե օգուտ տանք, որ իմանա լավ կան էլի, որ մեզ вот так, вот։ Ու ժողովուրդս պլյուս կգնանք միտեղ, իրականում իզումրուդը շատ դժվար է գտնել գյուղում, բայց ուգլը էդ որը 1000-ից 1000։ Ժիտել ջան, ես քո մոտից ուզում եմ գնել իզումրուդ, կարող եմ։ Այո, այո, ընդամենը 20 ուգլ։ Давайте։ Всё, մերսի, մերսի շատ, առաջին հորֆտուրը մեկ իզումրուդ։ Համեցի, համեցի, ես քեզ նոր բան էլ կծոխեմ։ Ինչ։ Ժողովուրդս ինչ կծոխի, օ, ու ջիլեզան, չէ։ Վախ, օրյո, դզից։ Ժողովուրդս, լավ, ես քո առաջարկի չմերժի, մի օր կգամ։ Լավ կանես, լավ կանես։ Ժողովուրդս, նայեք, 10 իզումրուդ։ Էդի անում է ստան գնին։ Ստել իզումրուդ չկունեմ։ Ուրեմն, եթե մենք ունենանք լիքը ածուխ, գանք իզումրուդ առնենք, իզումրուդով էլ լավ մեջ, вот так, вот։ Ну, ժողովուրդս, արդեն կարելի է գնալ, ես ինձ կանք շորը անենք բրոնյան, բայց դե մեր մոտ թողենք։ Ինչը մեզ պետք չէ, այսինքն կարանք գնանք ստե, вот։ Այս հացը, вот։ Այս հացը կարանք գնանք ժողովուրդս։ Դուք անպայման դնում եք ձեր լայքերը, բաժանորդագրում եք ալիքին, որ փորձենք տենանք հաղթում ենք, թե չէ։ Գյուղապետի ընտրություններ։ Ну, ժողովուրդս, որ ճիշտն ասեմ, ոնց որ մուտքա լինի, հա։ Բայց դե ունենք այն ինչ ունենք, ժողովուրդս, էս մեր գյուղը ամեն ինչ անում է ու իմացեք, էսի ժամերի ընթացքի բան է, իսկ ոչ մի մարդ էլ դժվար կարան էսի անի։ Всё, всё, всё։ Տուկ, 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 вот так, вот, բարև գյուղացիներ։ Բարև, բարև, լավ է եկար այդտեղ։ Ну, братанчики, էս մի քիչ ուշ կան, որ միանգամից իմանանք ընտրողը, ով է ընտրվում։ Ժողովուրդս, հիմա ծանոթացնեմ, ոնց որ ասում է, ով է թեկնածություն դրել։ Вот։ Evox Words, ով ես եմ, ահա։ Վազգեն Աբրահամյան, էս ով է, Վարազդատ Միքայելյան և Հրաչ Մուրադյան։ Ժողովուրդս, ստեղ քվեարկել այստեղ, նշանակում է, սնդուկում քվեարկել են ով է հաղթելու։ Բայց դե ժողովուրդս ոչ մեկ չի կարելի բացի, որտեղ ստե կա տեսախցիկներ, ոտ։ Ոչ չի կարելի է տենել։ Սկանք բան, սկանք թռնենք ժողովուրդս։ Դե ոնց որ ասում են հենց որ մարդիկ գան, արդեն իմանանք ով է ընտրվել։ Ժողովուրդս արդեն եկել են, սա կիմանանք ով է հաղթում գյուղապետը։ Ով է դառնում գյուղապետ, որտեղ միշտ սխալ եմ ասում։ Ну давай, житель, տենանք ով է դառնում։ Вот так вот։ Ասարա սուտարա։ Դե, ուրեմն, քվեարկությունը շատ թեժ ու լավ անցել։ Ես կուզենամ բացի այս գյուղի նորեկը և ասի ով է հաղթել և նաև նա էլ ունի իր թեկնածությունը։ Կասի բոլորիդ ինչքան հոգի է ձեզ ընտրել։ Օ, դա զեց։ Ուրեմն, երկու հոգի ընտրել է Վարազդատ Միքայելյանին, երկու հոգի, չէ, վայ, կներեք, 1, 2, 3, 4, 5, 6 Հրաչ Մուրադյան, 1, 2, 3, 4, 5, 6, 6 հոգի Վազգեն Աբրամյան և մնացածը 8 հոգի ընտրել է Գևորգ Սորս, նշանակում է գյուղացի, ես դառնում եմ էս գյուղի գյուղապետը։ Դու շատ ճիշտ ես, շնորհավորում եմ։ Այո, այո։ Մի վայրկյան գյուղացիներ, ես հեսա եկա։ Դին ժողովուրդս մենք հաղթում ենք մեր գյուղապետի կոչումը ու էդի բոմբա։ Էդի բոմբա։ Հիմա ժողովուրդս նայեք հիմա ինչ ենք անում։ Քանի որ էսի բոմբա, ես ուզում եմ մի վայրկյան։ Հիմա անդրադառնում ենք էս գրքին։ Ժողովուրդս, էս հիմա մենք դարձել ենք ստեղի գյուղապետ։ Ու մեր շանսերը շատ-շատ է, որ իմանանք էս ինչ գիրք ա։ Մենք կարանք երբ ուզենք էս գյուղից գնանք, որտեվ ստեղ կանոններ կա։ Օրինակ, եթե գյուղացին գնում ա, պետք ա գոնե տեղյակ պահի ուր ա գնում։ Իսկ գյուղապետը կարա հանգիստ գնա։ Հիմա ժողովուրդս, մենք միանգամից ճամփա կբռնենք և գնանք, չգիտեմ, այսենց օրինակ եթանք։ Հուսամ մի տեղ մենք կգնանք։ Դե ինչ, այսօրվա վիդեոն էսքանն էր։ Կհանդիպենք մյուս անգամ։ Փորձենք իմանալ ստեղ ինչն ա տարօրինակ։ Շատ ուրախ եմ, ընտրվեցին գյուղապետ, բայց էս գիրքը շատ կասկածելի ա։